Ողջույն Factor TV-ի հյուրը ասպարեզակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանն է վարձեց։ Լևոն Բարսեղյան մի կողմից Մոսկվան հայտարարում է, որ ջանքեր են գործադրում Հարավային Կովկասում արճակատման հնարավորություն եւ կոնֆլիկտային ներուժը վերացնելու ուղղությամբ, մյուս կողմից գուժում են, որ Եվրամիության դիտորդների հայտնվելը Հայաստանում կարող է աշխարհակաղակական արճակատում բերել ռեգիոնում, սրել արկահակասությունները։ Ձեր գնահատականը որն է այս անհանգստության առիթը։ Նախանց մարդ է Մոսկվան, ըստ ամենայնի։ Դա կարճ։ Բանն է, ինքնիշ ձեռը կրակն է ընկել, ճիշտն ասած, այդ տպավորությունն է, սկզբում անում է, հետո սկսում է հետևանքների դեմ պայքարել, հետո նորից, հետո նորից, հետո նորից։ Եվ իհարկե շատ խանդով ու նախանձով է վերաբերվում ուրիշ դերակատարների այստեղ հայտնվելուն, ինչը իրեն ըստ ամենայնի գուժում են իր թակավորության թուլացումը կամ իշխանության անկումը այս տարածաշրջանում, ինչից նյարդայնանում է բնականաբար, բայց եթե գլխով մտածեր ժամանակին Մոսկվան, Կրեմլը այսօրը չէր ընկնի, էլի իրեն ով էր ասում սկսեր մի այնպիսի պատերազմ, որտեղից դուրս գալ չէր կարողանա, իր դիրքերը կթուլանային, ստիպված կլիներ նման ծանր վիճակում հայտնվել եւ այլն եւ այլն, ու հիմա նեղվում են նրանից, որ իր չարածը փորձում են ուրիշները ինչ որ չափով կարգավորել կամ իր չարածի հարուցած վնասները նվազեցնել, եւ պարբերաբար այդպիսի նյարդային ճղաձգումներ է անելու սպառնալից տոնով, ինչպես վարվեց, եւ ցավոք Հայաստանի իշխանությունները որակյալ հրապարակային պատասխան չտվեցին, այդ պատասխանը կարող էր լինել բազմապիսի տարբեր ճաշակներին հարմար, ամենափափուկ մեղմից սկսած, վերջացրած ամենակոշտով հայտնի ռազմանավի եւ այլն եւ այլն, իհարկե հասկանալի է, որ այդ վերջին տարբերակը Հայաստանի իշխանությունը առայժմ չի կարող օգտագործել կամ չի ուզում օգտագործել, բայց բազմաթիվ քաղաքավարի կոշտ, դիվանագիտական պատասխանների տարբերակներ կային, որոնցով կարող էր արձագանքել։ Մոսկվան ահա զանգում էր, թե ծանր հետևանքներ կարող է ունենալ Եվրամիության դիտորդների ներկայությունը Հայաստանում։ Ուղղակի հրապարակավ է ասվել, հրապարակավել արժեր պատասխանել, կուլիսների հետևում չգիտեմ ինչ են ասել, մերոնք կամ ասել են, թե չեն ասել, բայց հրապարակավ կարող էր ասել, դուք որպես մեզ տարավոր բարեկամ և դաշնակից, ասացեք խնդրեմ, ինչ կարող է լինել։ Այդ դա ինչի նախազգուշացում է կամ ակնարկ է, պարոն Բարսեղյան, նրանք հիշեցնում են, որ այստեղ ունեն և սահմանապահ զորք, և ԱԽԱ-ներ Լեռնային Ղարաբաղում, և նրանք կպատասխանեն ԵՄ-ի պահվածքին, 100 անձեր մարդ էին պահվածքին։ Ուղիղ պատասխանելու մասին չէ խոսքը, հազար ու մի փորձանք ու սադրանք հենց իրենք կարող են կազմակերպել և ասել, ահա այս պատճառով եղավ, իրենք որ այստեղ չլինեին։ Ընդհանրապես գաղութների անջատման պրոցեսում նման սադրանքները նոր երևույթ չեն, աշխարհը հարուստ փորձ ունի, ոչ միայն ռուսական փորձը, անգլական փորձը, որոնք կրվեցնում էին Կիպրոսի թուրքերին և հույներին իրար հետ շատ հմտորեն, այնպես որ զինանոցը շատ մեծ է նման սադրանքներ կազմակերպելու, հասկանալի է, որ դրան պիտի պատրաստ լինել, և դրա հիմնական պատասխանատուն լինելու է Հայաստանի իշխանությունը, ինչպես պատրաստ լինել, ինչպես խափանել այդ ռիսկերը, բայց այսպես լուր հանդուրժելու խոսքը թողնել միայն Եվրամիության պաշտոնյային, թե պատասխանես, թե լավ է դա, էլի, ասա ձեր գործը չէ, ձեզ ինչ, էլ ավելի կոշտ, չգիտեմ ինչպես են ասում, էլի սեռական բնույթի հայհոյանքով են ասում, էլի դրանից կոշտ, դիվանագիտական պարապաշարով բավականաչափ կոշտ պատասխան ստացավ Եվրամիությունից Մոսկվան, բայց սա չի նշանակում, որ իր խանդի տեսարանները սպառվեցին և նորանոր այդպիսի հիստերիկ հայտարարություններ կամ առավելևս գործողությունների չի տիմի, կամ ավելի վատ հերթական անգամ իր մերձավոր ընկերոջը Ալիևին չի հրահրի Հայաստանի դեմ ինչ-ինչ նորանոր սադրանքների։ Այդ ռիսկը պահպանվում է չնայած ԵՄ դիտորդների գալուն։ Ընդհանրապես
բաժանելով տիրելու բանաձևը ոչ նոր է, ոչ մենք ենք հայը, ոչ ռուսներն են հայտնագործել, եւ իրենք տիրապետում են դրան, թե ինչպես նախկին կաղուտներին կզվեցնել իրար հետ, կամ նախկին կաղուտներում ապրող խմբերին, էթնիկ կամ ոչ էթնիկ խմբերին իրար հետ բախել, որպեսզի կարողանաս տիրել տարածքին։ Մինչև պատերազմը այստեղ Կրեմլը ինտենսիվորեն աջակցում էր այն իշխանություններին, որպես իր մերձավորներ, տարբեր գործողություններով դա ցուցադրում էր, եւ Հայաստանում էլ կարծես թե գաղութա տիրոջ փոքրիկ եղբայրը լինելու կամ կոլաբորացիոնիստ լինելու ցանկություն ունեցողների պակաս երբեք չի դիտվել։ Միշտ գտնվել են խմբեր, որոնք ասել են, այ մարդ, այս իշխանությունները ոնց որ լավը չեն, ինչ ասես հորինել են, մենակ Կրեմլի աչքը իրենց վրա քաղցր լինի, ու իրենք կարողանան թեկուս գաղութի կարգավիճակով Հայաստանը լինի, բայց այստեղ լինեն տեղական կառավարիչներ կամ գործակատարներ։ Չափազանցված մտահոգություն է կամ գնահատական է այն, որ ընդհանրապես ԵՄ-ի այս առաքելությունը ապա լեգիտիմացնելու կամ Հայաստանին հարկադրելու հրաժարվել նրանց այդ սցենարը իրագործելու համար, բացի ադրբեջանական այդ ագրեսիվ ձեռքը, որ մենք միշտ տեսնում ենք, նաև փորձարվի ներսում այդպիսի խժդժություններ առաջացնել, արդյոք սա այն հարցն է, որ կգտնվեն այդպիսի քաղաքական ուժեր, որ չեն նայում, որ սա անվտանգության հարց է ամեն դեպքում, եւ կտրվեն նման սցենարներ։ Ես կարծում եմ, որ Եվրամիության կամ Ռուսաստանից բացի այլ խաղացողների ներգրավման այս գործընթացի եւ տեղի ունեցած իրադարձությունների համատեքստում վերադարձի կետը արդեն անցած է։ Ես չեմ կարծում, թե հնարավոր է գործնականում, հնարավոր է այնպես անել, որ Հայաստանի իշխանությունները հրաժարվեն եւ ասեն, լավ դե հարգելի Եվրամիություն, ոնց որ չի ստացվում, էլի հələ մի եկեք, տեսնենք ստեղ ինչ են կանում։ Կարծում եմ, որ այդ կետը անցել է եւ դա անցել է ոչ թե Հայաստանի իշխանությունների կամ հայ ժողովրդի կամ Հայաստանի կամ Արցախի մեղքով, այլ հենց Կրեմլի մեղքով։ Կրեմլը ժամանակին, եթե պատշաճ արձագանքեր եւ կատարեր իր մանդատային պայմանագրային պարտավորությունները, պատշաճ բարեխղճորեն, խոսքը սիրո մասին չէ, բանը այստեղ չէր հասնի։ Իսկ բայց ապա լեգիտիմացման փորձեր, որ Եվրոպան եկա, բայց Ադրբեջանը ավելին թե կարող է հազար ու մի բան լինել, իհարկե տեսական զրույցների մեջ չեմ ուզում խորանալ, որովհետև ամեն ինչ հնարավոր է, տեսական զրույցների մեջ Ադրբեջանը հայտարարի, որ ինքը արդեն միջուկային զենք ունի եւ այլն, բերեք այդտեղ չմտնենք, էլի սկսենք խճճվել ուղակի։ Իսկ որ այստեղ եղող պրոկրեմլական ինչ-ինչ քաղաքական ուժերի օգտագործել են եւ կշարունակեն օգտագործել, նորություն չէ, ուղղակի դրանց ազդեցիկությունը անցած բոլոր այս 4.5 տարիների ընթացքում մենք տեսանք, որ որևէ էական կամ որակյալ կշիռ չունի մեր ներքաղաքական զարգացումներում։ Տրամադրություն փչացնել, բանանել, ատելության խոսք տարածել, զրպարտություններ, վիրավորանք, բորբոքել հենց ատելությունը երկրի ներսում, սպանության տեսաններ բեմադրել, տեսել ենք, այո, դրա բաղադրիչներից է, տեսել ենք, բայց դա որակյալ արդյունք չի տվել։ Ավելի շատ Հայաստանի իշխանությունների վարքն է, որ իրեն վնասել է, քան թե Քոչարյանների, Սերժ Սարգսյանների, Վանեցյանների եւ իրենց հարակից կուսակցությունների կամ գործիչների արած գործողություններն են, որ ազդել են Հայաստանի ներքաղաքական կյանքի վրա։ Կարծում եմ, որ որևէ զգալի դերակատարություն չեն ունենա ներսում երկպարակություններ սերմանելու ծրագրերը։ Ամեն ինչ փորձել են, ահաբեկչություն էլ են փորձել, առայժմ չի ստացվել, չեմ կարծում, թե կարողանան հաջողել այդ սցենարով որևէ բան անել։ Ահաբեկչություն որ դեպքը նկատի ունեք։ Բանի, ազգային ժողովի նախագահի վրա հարցակումը եւ հարակից զարգացումները, հարցակումներ շենքերի վրա եւ այլն եւ այլն։ Այս տեսանկյունից ժամանակն է, որ Հայաստանի պրոկրեմլական ուժերը, եթե կարողանան ուժ գտնել իրենց մեջ, ես կասկածում եմ, թե կարողանան այդ ուժը գտնել, որովհետև բազմաթիվ թելերով են կապված ու շախկապված Կրեմլին, բիզնեսներով, վերջապես հասկանան, որ իրենց այդ ճանապարհը ոնց որ արդյունք չի տալիս,
մնալով ընդդիմություն, իրենք կարող են իսկապես փորձել որակյալ ընդդիմություն լինել, ոչ թե իրացիոնալ ընդդիմություն լինել, անարդյունավետ ընդդիմություն կամ կեղծ ընդդիմություն, Սարկովի ընդդիմություն, իսկ արդյունավետ ընդդիմություն լինելու դեպքում իսկապես հանրության որոշ խմբերի համակրանքը կարող են սկսել շահել, ինչը քիչ հավանական է։ Այն մնացած բոլոր սցենարները ոնց որ թե չաշխատեցին։ Պարոն Բարսեղյան, ամեն դեպքում Մոսկվայի այս ջղաձգումները փորձենք ինչ որ մի տրամաբանական ամեն դեպքում, հա, բանաձևի մեջ տեղավորել։ Տեսեք, մենք Հայաստանի Հանրապետությունը մի քանի անգամ ադրբեջանական ագրեսիաների դեպքում ուղիղ Մոսկվային է դիմել, հենց Ռուսաստանին իր պայմանագրերի հիման վրա օգնելու եւ հապկին։ Այդ ներկայացումները նոյեմբերի 23-ի, երբ որ Լուկաշենկոն բարկանում է, Նիկոլ Փաշինյանը պատասխանում է, գրիչն է նետում եւ այլն, այդ բոլորը ամեն ինչ պարզ է։ Բայց մերժելով հանդերձ աջակցել Հայաստանին, պարզվում է հիմա ՀԱՊԿ-ն անհապաղ կարող է դիտորդներ ուղարկել Հայաստան։ Դա Սերգեյ Լավրովի ղեկավարած կառույցն է նման հավաստիացում անում։ Եթե անհապաղ կարող են նրանք գալ այստեղ, ինչպես անհապաղ գնացին Ղազախստան, օբյեկտիվորեն ինչու իրենց պարտականություն չեն կատարում եւ երբ տեսնում են, որ այլ ուժ է հայտնվում, այդ դեպքում անհապաղ բառը մտնում է նրանց բառապաշար։ Իհարկե Հայաստան հնարավոր էկողների եւ Ղազախստան գնացողների որակները տարբեր էին, այնտեղ զինված ուժեր էին գնում, այդտեղ դիտորդ ուղարկելու մասին են խոսում։ Նախ հարց է առաջանում, թե գակ ինչը հսկեք, եթե սահման չկա ըստ ձեզ։ Եթե ըստ ձեզ սահման չկա, ինչից եք նեղվում, որ Եվրամիության դիտորդները այստեղ են լինելու։ Եվ այլն, եւ այլն։ Ինչն է իրենց այսպիսի վարքի պատճառը, շահերն են, որոնք ունեն մեծ ընդհանրություն Ադրբեջանի հետ ու Թուրքիայի հետ, քան թե Հայաստանի հետ։ Իսկ սա ստիպում է երկերեսանություն, կեղծավորություն անել հենց քաղաքականության մեջ։ Թեպետ միջների կարծես թե ամենաազնիվը եղավ Լուկաշենկոն, երբ ասաց՝ «Մեր ախպերն է, էլի ես, Ալիև էլի մեր մարդն է»։ Միջների երեխան է, այսպես ասած, մտիտուն երեխայից իմացի։ Երեքնա Զիմբաբվեում էր։ Այո, այո, ինքը բանն է, մոտավորապես Ժիրինովսկին է Ռուսաստանի համար, ինքը ՀԱՊԿ-ի համար Ժիրինովսկին է, մոտավորապես այսպես, այսինքն բաց պարս հրապարակավ խոսում է այն, ինչ ընդեղ ներսում խոսում են, մյուսները ձևեր են անում, թե կան կոգնենք, պրգենք, այմ արդելը ճանաչեք, որ հարցակում է եղել Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա, այդ չճանաչելն է եղել են վերջին փաստաթղթի չստորագրման պատճառը։ Հետո նոր հասկանանք ինչ է, եթե դուք չեք ճանաչել մինչև հիմա, որ Հայաստանի ինքնիշխան տարածքը ոտնձգվել է, եթե դուք Հայաստանի սահմանը չգիտեք, որ տեղով է անցնում, աշխարհագրական սահմանը, բնականաբար չեք էլ կարող ճանաչել, կամ ասում եք, որ չգիտենք սահմանը որն է։ Սահմանազատում արված չի, ռուս դեսպանը սահմանազատում արված չէ, ուրեմն դուք չգիտեք սահմանը որն է, չեք էլ կարող ճանաչել, եթե չեք կարող ճանաչել, կակ ստեղ ինչ անեք, ինչպես կարող եք, այսինքն այս տեսակ խանդի տեսարաններ պարբերաբար ընդվզում, թե այս ինչ վիճակ է եւ այլն, պարբերաբար մենք տեսնելու ենք, բայց հասկանալի է, որ դիրիժորը, համերգավարը, խմբավարը Կրեմլն է, իսկ Կրեմլի նման վարքի պատճառը շատ հասարակ է, հազար անգամ խոսվել է, ոչ մի գաղութատեր չի ուզում այդպես հեշտությամբ հրաժարվել իր գաղութից, ասենք ճորտատերը, որը ունի ասենք 30 ճորտ, մեկը արդեն ուր որ է անկախանում է, թղթերով անկախ է, բայց հլը մնացել է իր ճիրաններում, հացով, ճերով կապված է իր հետ, կախված է իրենից, պարբերաբար զանազան թելերով պարտքեր ունի, տալի կարնելիք բան, բայց աչքի առաջ այդ մի ճորտը ոնց որ թե փախնում են նախորդների պես, Բալթյան երկրների պես, Վրաստանի պես, դուրս է գալիս իր իշխանությունից, Բաքը ճղաձգվի եւ կախված իր դաստիարակությունից, խելքից, կարողություններից, իմաստնությունից, տարբեր վարք կարող են դրսևորել, կարող են փափուկ քաղաքավարի վարք դրսևորել մնալով գործընկերներ, կարող են նման կոշտ բռի վայրենի բաներ անել, ինչպես Ուկրաինայի դեմևարվում Ռուսաստանը, այնպես որ բանը ինձ կոնե շատ հասկանալի է, թե ինչու է այդպես վարվում։ Այդ աստիճան թշնամանքով կվերաբերվեն Հայաստանին, ասենք Ուկրաինայի պես արձագանքելով, պատերազմելով, խփելով։ Կարծում եմ այո, անշուշտ, եթե լինի նման կոշտ արճակատում, այսինքն գնա այդ արճակատման, Հայաստանի իշխանությունները դեռ նման արճակատման չեն գնացել,
տարբերություն չի լինելու Կրեմլի համար, դա փոքրիկ Հայաստանն է, չգիտեմ, մեծ Ուկրաինան է, հեռու է, մոտիկ է, սահման ունես ընդհանուր, չունես սահման ընդհանուր, կայսրությունը ամեն ջանք, այդ կայսրությունը այդպիսի ռազմական բռի վայրենի ջանք ներդնելու է նախկին կաղուտներին իրեն կապակցված պահելու համար։ Սա նշանակում է, որ պետք է պատրաստ լինել։ Պրագան հիշեք 68 թվականին, Բուդապեշտը հիշեք 56, կարծեմ, հա, եւ դա նորություն չէ, այսինքն կայսրությունը իր հիստերիայի մեջ իր գործիքակազմն է գործի տնում։ Ինչպես եղավ, որ Մեծ Բրիտանիան Հնդկաստանի հետ մնաց գործընկեր կաղուտների հեռանալուց կամ անկախանալուց հետո, իրենց հավաքական իմաստնությունը, կայսերական պետության հավաքական ինտելեկտը ասաց, որ ճանապարհը դա է, ոչ թե բերեք մորթը, փորձեցին մինչև անկախանալը հազար ու մի բան արեցին եւ այլն, բայց Կրեմլի դեպքում այդ Կրեմլի տիրակալները, իրենց թիմերը, թիմի մերձավորները, որոնց վայրագությունները մենք Ուկրաինայում տեսնում ենք, նման իմաստության ընդունակ չեն։ Բոլոր այդ ծախսած միջոցների չնչին մասով հարևանների հետ բարի տրացիական հարաբերություններ կարող էր զարգացնել, ինչին չտիմեց։ Կոշտ, խելոք պիտի մնա կեսքում, ենք այդ բռի վայրենի վարկը հատուկ է այդ կայսրությանը, ինչ անենք, ես իմ ինչքան ժամանակ պիտի անցնի, որ վերափոխվեն։ Միգուցե նեմցով ինչը սպանային, մի քիչ ուրիշ պրոցեսն է լինել, կամ մյուս ընդդիմադիրներ, բան բարձր։ Դե քաղաքականության մեջ պատահական բաներ չեն լինում իրականում, հա։ Հետ խորհրդային պետությունների անկախացման կամ անկախության ապահովման իմաստով ինչ նշանակություն ունի այս ռուս-ուկրաինական պատերազմը, հա։ Ուկրաինացիները այսպես կանգնեցին եւ որոշեցին իրենց ապագան Եվրամիությունն է եւ արմուտքի հետ խորքային գործակցության գնալը։ Մենք հիշում ենք, բայց այս պատերազմը, որ Ռուսաստանը հարձակվեց, նրանք դե Վրաստաննել են մտել, Մոլդովայում էլ կան, ինչ որ իմաստով մյուս տեղերը դուք էլ թվարկեցիք, բայց ԱՊՀ երկրներ, օրինակ անվտանգային մարմինների ղեկավարները տարին մի քանի անգամ հավաքվում են, մտահոգվում են, որ արևմուտքը գունավոր հեղափոխություններ է իրենց տարածքում փորձում անել, արևմուտքը ներխուժում է ԱՊՀ, հիմա դե ԵՄ-ն եկավ, այստեղ արձագանքները տեսնում ենք։ Ամեն դեպքում այս պատերազմի ավարտը ինչ է նշանակելու հետ խորհրդային պետությունների համար։ Ինձ թվում է, որ այս պատերազմի ավարտը երբեք չի լինելու Կրեմլի օգտին, որովհետև արևմտյան աշխարհը, որը ունի բավականաչափ ռազմական հզորություն, համոզվեց, որ 14 թվականի այսպես ասած սառեցումը, ռուս-ուկրաինական կոնֆլիկտի, ոնց որ թե չզսպեց Կրեմլի ախորժակը, եւ հիմա ակնբախ կերպով տեսնում է, որ այդ ախորժակը խնդրի մի մասն էր, մյուսն այն է, որ այդ ախորժակի տերը սարսափելի կազազած է եւ ընդունակ է ընդլայնելու իր նման կազանությունների ծավալը, հնարավոր է այդ երկրների ուղղությամբ նույնպես, ու աջակցությունը Ուկրաինային ոմանք դժգոհ են դրանից, արևմուտքում ոմանք գոհ են եւ այլն, դրա վերջնական ցուցիչը մենք կտեսնենք արևմտյան երկրներում ընտրությունների արդյունքում, այսինքն երբ իշխանությունները կվերընտրվեն, դա կնշանակի, որ հանրությունը աջակցում է այդ երկրների օգնությունը Ուկրաինային, ոչ թե մերժում այն։ Այս պրոցեսների զարգացման արդյունքում տեղի է ունենալու ռուսական կայսրության հերթական շերտազատումը, տեսկվամացիան, եթե գիտական տերմին օգտագործենք, գաղութների հերթական մի շերտ կարող է պիտի որ անկախանա։ Առաջին նման հայտարարությունների շքերթը 90-ականների սկզբին եղան, Չեչնիա, Թաթարստան, Պաշկիրիա, եթե չեմ սխալվում, Պաշկորտոստան, բայց չեչենական երկու պատերազմները հիշում եք, ճնշվեցին դրանք, իսկ Չեչնայում Կադիրովը որքան էլ հավատարմության երդումներ է տալիս Կրեմլին, այս տարիների ընթացքում կուտակել է եւ կուտակում է բավականաչափ ներքին լեգիտիմություն, քննադատություն էլ կա, թե բռի եւ այրենի ԵՍՆ-ը, բայց այնուամենայնիվ իր երկրի համար ինքը զգալի լեգիտիմություն է կուտակել, կուտակել է նաեւ տնտեսական, ֆինանսական, ռազմական պաշար եւ Ռուսաստանի
ծախողման դժվար է պատկերացնել պարտություն կապիտուլացիայի թուղթ ստորագրել կամ պարտությամբ հաստատուց ստորագրել ուկրաինական ճակատում լուրջ կերպով ծախողվելու դեպքում շատ հավանական է հյուսիսկովկասյան մի շարք հանրապետությունների ինքնավարությունների Չեչնիայի, Դաղստանի, Ինգուշետիայի գուցե եւս մի քանիսի անկախության ավելի կտրուկ շարժումները, հայտարարությունները, հրճակագրերը Իսկ ինչը կարող է դրան ծախողում համարվել, օրինակի համար, երբ Ուկրաինան ազատագրում է իր տարածքները, թեկուզ առանց Կրիմի, թեկուզ Ղրիմով, էլ չեմ ասում, ավելի բարձրացումների սցենարները Կրեմլի համար. Այդ դեպքում իսկապես Ռուսաստանի ինքնավարությունների մի մասը կարող են սկսել մինոր փուլ անկախության, անկախացման փուլեր կարող են սկիզբ առնել եւ մի քանի ինքնավարություն կարող են իսկապես հասնել նրան, ինչ ցկտում էին կոնե 91 թվականի ձեզ կողմ 19-րդ տարի Շամիլի պատմությունը չպատմեմ իհարկե, շատերը տեղյակ են, որ հյուսիսկովկասյան ազգերը եւ ժողովուրդները շատ վաղուց տարբեր ձևերով պայքար են մղել երկրորդ համաշխարհայինի ընթացքում նրանց մի մասին Կրեմլը աքսորել էր Սիբիրներ են կողմերը եւ այլն որտեղ ռիսկ էր տեսել որ գերմանական զորքի մոտեցման հետ իրենք կարող են այնուամենայնիվ հակված լինել համագործակցել ֆաշիստական Գերմանիայի հետ իրենց անկախության խաթեր քան թե մնալ խորհրդային միության կազմում այնպես որ այս սպառնալիքը ես չափազանց իրական եմ դիտարկում Եվ դա կարող է իսկապես դոմինոյի էֆեկտ ունենալ, բոլորը չէ՞ որ ինքնավարությունները կփորձեն սպառնալիքն է փլուզմանը։ Փլուզման, այո, այո, ռուսական Կրեմլի, Կրեմլի համար դա սպառնալիք է։ Ահա այսպես եմ ես պատկերացնում։ Իհարկե Կրեմլը դատապարտված է փորձել պաշտպանել իր կայսրության սահմանները, ինչքան հնարավոր է, եւ եթե կուզեք, այս պատերազմը դրա պաշտպանության եղանակներից մեկն է, նույնիսկ եթե պարտվի իր հաշվարկներով, կոնե իր սահմանները կկարողանա պահպանել այնպես, ինչպես դա մինչև 14 թիվներ կոնե։ Իսկ ինչու են թե ռուսական այսպես ապա տարածքը կուրացանելուն հակված պաշտոնյաները կամ Հայաստանյան որոշ ուժը պնդում, որ ահա այս դիտորդների գալով Հայաստանը փոխում է իր արտաքին քաղաքական վեկտորը, դավաճանեցինք Ռուսաստանին, արևմուտքը մեզ գրավեց եւ այլն եւ այլն։ Հայաստանի որոշ քաղաքական ուժերի այդպիսի վարկը հասկանալի է, իրենք սպասարկում են Կրեմլի շահը կամ իրենք արտահայտում են իրենց համոզմունքը։ Այդպես են, այդ է մարդկանց կարծիքը, հիմա ինչ անենք, հազար մարդ, հազար կարծիք, թող արտահայտվեն, էլի, ուրիշ բան թե այդ գաղափարները որքանով են ազդեցիկ հանրության մեջ, կամ արդյոք հանրությունը դժգոհ է, որ Հայաստանը փոխում է իր արտաքին վեկտորը, իրականում ես չեմ կարծում, թե Հայաստանը արտաքին վեկտոր է փոխում, կարելի է կոչել, որ բազմազանացնում է, բազմավեկտոր քաղաքականություն է փորձում վարել, հələ ինչ որ առաջին քայլերն են, էլի, Ֆրանսիայի ազդեցությունը կամ կապը կամ գործընկերությունը որոշ շրջանակներ գերակնահատում են ահա վերջապես Ռուսաստանին փոխարինելու է գալիս Ֆրանսիան ոչ դեռ այդպես չէ եւ դա շատ հեռու է իրականությունից ինձ թվում է որ սա վեկտորի եթե փոփոխության ապա կոնե առաջին քայլերն են եւ ոչ թե ահա 200 կամ 100 դիտորդ եկավ եւ դա նշանակում է որ Հայաստանը փոխում է ոչ կներեք խեղդվողի նման Հայաստանը ստիպված է ձեռքերը գցել ուր պատահի Բաղուց պիտի աներ ճիշտն ասած, քննադատվել է եւ քննադատելի այդպիսի պասիվությունը, դանդաղկոտությունը, դանդաղաշարժությունը չհաշված որոշ հանգամանքներ, որոնց գուցե ես տեղյակ չեմ։ Մի քանի ներքին հարցերից էլ խոսեք, պարոն Բարսեղյան, մեր զրույցի փոփման փուլում, տեսեք, ժողովրդավարական եւ հակակոռուպցիոն միտումների իմաստով, հա, դե այն որ հայտնի դատա, որ մնացական Մարտիրոսյանը նշանակվեց Երևանի առաջին Ասիանի ընդհանուր իրավասության քրեական դատանի նախագահ, դա արդեն հայտնի փաստ է 3 տարի ժամկետով սա հիշենք եւ երկրորդը Transparency զեկույցը, որի համաձայն Հայաստանը նահանջ ապրեց հակակոռուպցիոն այդ կոռուպցիայի ընկալման համաթվով 58-րդ
տեղից նրանջելով 63-րդ տեղ, այսինքն 5 տեղ նահանջ, եւ միտում ահա թե կազմակերպությունը ինչպես է գնահատել, արտացոլում է զսպող եւ հակակշռող մեխանիզմների իրավապահ գործունեությունում թափանցիկության, անկախ դատական համակարգում եւ քաղաքացիական տարածքի պաշտպանության ապահովման խախտումը, սրանք են պատճառները, առաջին հարցս հիշում եք, եւ երկրորդը ինչի համար այս նահանջը եղավ։ Առաջինի հետ կապված ամբողջ էս ընթացքում, երբ գալիս էի հաղորդման, մտածում էի, տեսնես ինչ է լինելու, որ մենք Մացոյին նորից չհիշենք, հա, բայց հիշեցրեցիք այն ամենայնիվ։ Ես բավականաչափ խոսել եմ այդ մասին հարգելի Ռոբերտ, եւ որևէ հոդաբաշխ եւ եթերին արժանեի պարապաշար այլևս չունեմ, ես հարուստ պարապաշար ունեմ ընդհանրապես, բայց այլևս անհնար է գրական հայերենով ինչ-որ լուրջ բաներ խոսել այս մասին։ Սա, գիտեք, կարելի էր ասել, սա իշխանության խայտառակությունն է, բայց ինձ թվում է, որ սա Հայաստանի ժողովրդավարության խայտառակությունն է, որ մնացական Մարտիրոսյան դատավորը փոխանակ պաշտոնանքվեր և կնարտուն ու սկսեր ապաշխարել, ինչ-որ եղանակով պաշտոնական առաջխաղացում է ապրում։ Ստացվում է, որ այս մի քանի ամիսների տեգերումները հակակոռուպցիոն դատարանի դատավորի թեկնածու հետո հրաժարվում է ինքը դրանից, հետո ասում է, որ ես զղջացել եմ, գրավոր, հա, հետո ուրեմն ուրիշ քրեական դատարանի ու քրեական դատարանի նախագահ, սա հուշում է, որ առնվազն, որ Հայաստանի իշխանությունները ինչ որ պարտավորություն ունեն Մացոյի կամ Մացոյի թիկունքը պահողների կամ Մացոյին առաջ հերողների առաջ, այսպիսի տպավորություն է ստեղծվում։ Գիտեք, մի բան է խոստանալ, չխոստանալ և չանել, ասենք, լյուստրացիա չես խոստացել, չես անում, ոչ ոք չի կարող ասել, այն գեր, բա խոստացել է, ինչի չես անում, այն որ պտի արվեր, պտի արվի, այդ գիտենք, բայց չի էլ խոստացել իշխանությունը, չես կարող ասել, ախր խոստացել ես, էլի, վերջա արժանապատվություն կա, հազար ներողություն, տղամարդու խոսք կա, այս մի դեպքում ախր խոստացել ես, չէ՞, որ այդպիսի դատավորները դատական համակարգում չպիտի լինեն։ Վետին գերանցում են արդադարություն։ Անուն է, ինչ ուզում եք դրել, պլասկագուպցի տիր, ինչ ուզում եք, օրենքով կարելի էր կարգավորել այնպես, որ այդպիսի դատավորները դատական համակարգում տեղ չունենային, ինքդ ես խոստացել, ու ոչ մի բացատրություն չես տվել, ներողություն չես խնդրել, եւ այլն, եւ այլն, այստեղ ես իմ հոդաբաշխ եւ քրական հայերեն խոսքը ավարտեմ, մնացածը հաղորդումից հետո կարող եմ կիսվել ընկերաբար։ Երկրորդ խոսակցությունը ինչի՞ կորոպցիայի համատիպով նահանջում։ Իշխանությունը հեշտությամբ կսկսի տապացադրել նրանով, որ որոշ երկրներ կորոպցիայի դեմ պայքարով ավելի շատ կարևոր քայլեր են արել, քան թե մենք, մենք էլ ենք արել, բայց ուրիշները մի քիչ առաջ են անցել, մեր տեղը 6-7 կետով տեղաշարժվել է դեպի հետ, թե չէ մենք պայքարում ենք կորոպցիայի համար, իսկ հաջորդ անգամ, մյուս տարի, այդ ցուցանիշը առնվազն մնացական Մարտիրոսյանի բերումով եւ ելի մի քանի համանման դատավորների առաջխաղացման բերումով ավելի մեծ անկում կարող է արցանագրել։ Եթե իշխանությունը լուրջ վերաբերվեր այդ թվերին, լուրջ պիտի վերաբերվեր նաեւ իր խոստումներին։ Շատ մեծ ցավով եմ ասում, իշխանությունը չկարողացավ ոչ իր խոստումների տերը լինել, ոչ սպասարկել հանրային շահը այն իմաստով, ինչ ակնկալում էր հանրությունը հեղափոխություն անելիս։ Իրենց թվում է, որ իրենք սպասարկում են այդ շահը եւ կարող են ասել, որ հա, որոշ տեղերում ծախողվել ենք, բայց լիքը կոնկրետ օրինակներ կան, որոնք ապացուցում են, որ կամ տեղի ունեցել դիտավորություն, Մացոյի դեպքում դա այդպես է, դիտավորյալ չեք կատարել ձեր տված խոստումը, ինչն է ազդել, էլի, ոչ մի բացատրություն չկա, անցած ասուլիսին ոչ ոք չհարցրեց, հաջորդ ասուլիսին ոչ ոք չի հարցնելու, առանց հարցնելու վարչապետը բացատրություն չի տալու, որովհետև ինքը չի սիրում ծախողումների մասին խոսել, խոսելու է աննախադեպ հաջողությունների մասին, հենց հիմա կարող է իր մոտ գրանցել, որ աննախադեպ կերպով
ինքը իր խոստումը չի կատարել։ Ու ոչ միայն Մացոյի մասով, բազմաթիվ ուրիշ դատավորների, դատավորացուների մասով։ Այնպես որ այդ թվերը այս իշխանության համար արդեն այնպիսի նշանակություն չունեն, ինչպիսի նշանակություն չունեին նախկին իշխանությունների համար։ Նրանց էլ այդ թվերը լսում էին, ասում էին, հա դե հիմա։ Իսկ ժամանակին Հայաստանը տարվա երկիր էր ճանաչվում, կային այդպիսի իշխանություն։ Դե հիմա տարբեր ցուցանիշներով, ընդհանրապես հանրային քարոզի ռազմավարության տեսանկյունից, ոչ միայն մեր իշխանությունները, այլև շատ երկրներում աշխատում են հնարավոր մի քանի տասնյակ, հարյուրավոր ինդեքսներ կամ բիզնեսի, մարդու իրավունքներ, աղջիկ երեխաների, չգիտեմ, կրթության, կանանց իրավունքների, ազատություններ եւ այլն եւ այլն։ Դրանց միջից հանրային քարոզի տեսանկյունից մերոնք արդեն գիտեն, արդեն սովորել են, էլի, չգիտեն այն, դե ասեն Լևոն, բան է սովորեցնում։ Վերցնում են առաջ խաղացում ունեցող տրվագները, դրա վրա կառուցում են հանրային քարոզ, հանրային հեռուստատեսություն է սկսում աշխատել։ Այսպես ԿՊ պատգամավորները այս ցուցանիշը իրենց պատերին տեղադրեն։ Այո, այո, չպիտի տեղադրեն, դա եմ ասում, հա, իրենք դրանք այդ այն ցուցանիշները, որոնք նվազման, անկման, նեգատիվ բաների մասին են խոսում, բարձրավոր իշխանությունը շահագրգիր։ Սա հատուկ է բոլոր իշխանություններին։ Սրբազան բարեխղճություն պետք է ունենաս, որ ելնես իսկապես բարեխղճորեն, ենել ասես։ Լավ, վերջին հարցն էլ պան Բարսեղյան, տեսեք, Հնդկաստանից զենք գնելու մասին մենք իմացանք, այս ԱԱՀ վերջին հաղորդումը։ Լրտեսները փաստորեն հաղորդել են վտանգի տակ դնելով Հայաստանի անվտանգությունը Ադրբեջանն են փոխանցել ըստ ԱԱՀ-ի հայտարարությունների։ Բայց հանրային մակարդակում էլի դատաիրավական համակարգի խնդիր է։ Մենք չենք տեսնում այդ հետևանքները, ռելիզը կա, տեսանյութը կա, այսպես կիսածնկած մեկին բերում են, մտցնում են ինչ-որտեղ, տանում են, այսպիսի տեսանյութը շատ է եղել, բայց ինչ եղավ ճակատագիրը, արդյոք իսկապես այդ դեպքը հաստատ էր, հաստատ չէ։ Առաջին, ինչու չենք իբար։ Առաջին հանրային ռեակցիան, մարդկային ռեակցիան, մենք էլ մարդ ենք, չէ, դրական է, որ բռնեցին, այ ես հիմի, որ մի քիչ խորանում ես, ասում ես, այ մարդ, տեսնես քանիսից քանիսին են բռնել, տեսնես բռնողներն ովքեր են, բռնողները քննված, ստուգված են, եւ այլն եւ այլ, մի մեծ արդյոք այդ հակահետախուզությունը լավ է աշխատել, որ բռնել են, թե վատ է աշխատել, որ կարողացել է լրտեսել եւ նոր եկած ինչ որ զենք զինամթերք արդեն մարտա հաղորդել է, որ Հայաստան հանցանքից հետո են բռնում։ Այս ինչ տեղում կա Ալիևն էլ 2-3 ամիս առաջ ասում է, Հայաստանը գնում է իր ֆինանսական կարողություններին անհամապատասխան զենք զինամթերք, այսինքն ինչ որ թվաբանության մեջ դուք եք կամ փող չունեք, էլ ինչ եք գնում եւ այլն եւ այլն։ Չեմ կարող ասել, հա, շարունակությունն էլ չի երևում։ Ու չգիտեք ինչքան է, ու լիքը մարդկա ասում է, ես չեմ հավատում այդ լուրերին։ Ես հավատում եմ այս լուրին եւ այդ նախկինում եղած լուրերին, բայց իմ դժգոհությունն ու թերահավատությունը այն հարցերի մասին էր, որոնք քիչ առաջ թվարկեցի։ Համակարգը, որը զբաղվում է այդ գործով, ստուգված համակարգ է, թե չէ։ Այդ համակարգին, որ եթե ստուգված չէ, թե ստուգված չէ, այդ համակարգին, որ Կրեմլից հրամանտան ձերբակալել վարչապետին, ինքը ինչ է անելու, համակարգը ենթարկվելու է վարչապետին, թե Կրեմլին է ենթարկվելու։ Հիմա կասեն, ես ինչ հարցեր ես տալիս, կապը իրավունք ունեմ, չէ՞։ Հիմա ոչ ոք չգիտե, չէ, այսինքն ես չգիտեմ ինչ քանակությամբ է մաքրվել արտաքին ծառայությունների սպասարկողներից կամ գործակալներից հենց այն հիմնարկը, որը պետք է զբաղվի հետախուզությամբ եւ հակահետախուզությամբ, ճաշված է նոր ստեղծվելիք մարմինը։ Շնորհակալ եմ, պարոն Բարսեղյան։ Շնորհակալ եմ։ Ֆակտոր TV-ում հյուրընկալել ենք ասպայզակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանին։